Atunci, atacam cu pingolul șunt. El mă întreba chiar aceea de a-mi împanuri de la strada, a mi data lor, la mine aș care a mine ca țici, și din sarcă nimic nu o mulțumă. Vădă ca întream, meri geania din bața, ca cu el masiv, merge. Արցակում դատական խորհրդի հաջորդ որոշումը Երևան քաղաքի առաջին հատվածի ընդհանուր իրավարության դատարանի դատավոր Զարուհին Աշխարյանի ներկայացուցիչ Սահակյանի միջնորդությունը ԿԴՀ անդամ Գրիգոր Բեկմեզյանի բացահայտվելու մասին ներժել հաջորդ որոշումը արցակում դատական խորհրդի Երևան քաղաքի Զարուհին Աշխարյանի ներկայացուցիչ Սահակյանի միջնորդությունը Վիգեն Քոչարյանի բացահայտելու մասին մերժել Արցակային դատական խորհրդի հաջորդ որոշումը Զարուհին Աշխարյանի ներկայացուցիչ Տիկին Սահակյանի միջնորդությունը ԿԴՀ անդամ Դավիթ Խաչատրյանի բացահայտելու մասին մերժել եւ վերջին որոշումը Կոնտակտի պարոն Նադիմ, վերջին որոշումը հարցակին դատական խորհրդի Զարուհին Աշխարյանի ներկայացուցիչ Սահակյանի հարցակին դատական խորհրդի անդամ Ջանգիրյանի բացահայտելու մասին միջնորդությունը ներժել։ Շնորհակալություն, շարունակում ենք մեր աշխատանքը, պարոն Արտյոմ, ձայնը տրվում է ձեզ միջնորդությունը ներկայացնելու համար, խնդրեմ։ Կարող եք գլխավոր անվանել։ Երևանը ներկայացնում են միջնորդությունը հետևյալի մասին։ Երևան քաղաքի առաջին հայցյանի ընդհանուր իրավարարության դատանի դատավոր Զարուհին Աչկայանը թույլ է տվել քաղաքացիական դատավորության օրենսգրքի 12-րդ հոդվածի առաջին և երրորդ մասերում, 191-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետում, մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածի առաջին կետում, Սահմանադրության 63-րդ հոդվածի առաջին մասում ամրագրված նորմերի խախտումն է, այն է, անտեսելով այն հանգամանքը, որ հայցվորը պատասխանողի կողմից իր գործողությունների առնչությամբ որոշակի հայտարարություն թույլ տալը չի վկայակոչել որպես հայցի հիմք, ուստի և դրա հետ կապված որևէ պահանջ չի ներկայացրել, նշված արտահայտությունը գնահատման առարկա դարձնելով և վճռում դրա վերաբերյալ հետևություններ անելով դուրս է եկել հայցի հիմքերի և առարկայի սահմաններից, խախտելով նաև անձի արդար դատակրմության իրավունքը։ Նշեմ, որ նշված գործողությունների առնչությամբ կատարված արտահայտությունը վերաբերում է ներխուժել արտահայտությանը, որի մասին խոսվի միջնորդության հաջորդ կետ։ Վարույթ հարուցելու առիթը և հարուցված կարգապական վարույթի ընթացքի վերաբերյալ տվյալներն են։ Կարգապական վարույթ հարուցելու առիթ է հանդիսացել Սյոպա Սաֆյանի կողմից 2021 թվականի օգոստոսի 27-ին արտահայտության նախարարին ներկայացված հաղորդումը, միջնորդությամբ նշված դատական քաղաքացիական գործով դատավորի նկատմամբ քաղաքապահական վարույթ հարուցելու վերաբերյալ, որի կապակցությամբ արտահայտության նախարարի 2021 թվականի սեպտեմբերի 17-ին համապատասխան որոշմամբ դատավորի նկատմամբ հարուցվել է քաղաքապահական վարույթ։ Վարույթի շրջանակներում դատավորի կողմից գրավոր բացատրություն չի ներկայացվել։ Փաստական հիմքերը քաղաքացի Թագուհի Ասլանյանի կողմից 19 թվականի նոյեմբերի 14-ին հայցադիմում է ներկայացվել Երևան քաղաքի առաջին հայցյանի ընդհանուր իրավարարության դատարան ընդդեմ Սյոպա Սաֆարյանի, այսուհետ նաև պատասխանով։ Վիրավորանքների համար հրապարակայինորեն ներողություն խնդրել և 1 միլիոն դրամի չափով փոխհատուցում վճարել պատրաստվելու պահանջների մասին։ Հայցադիմումում որպես հայցի փաստական հիմքեր արձանագրված են հետևյալ հանգամանքները։ Հայցորը հարցրել է, թե արդյոք Սաֆարյանը չի կարծում, որ այդ պահանջով կոչընդոտում է լրագրողի աշխատանքին, ինչի մի պատասխան պատասխանող ասել է. Ես կարող եմ ներբերում եմ ուղղակի խոսք, ես կարող եմ գալ նույնքան լկտի, ինչպես դուք, ներխուժել ձեր բնակարան։ Հայցորը առաջարկել է համեցեք մեզ մոտ մեր մասնավոր տարածք, ինչի մի պատասխան պատասխանող ասել է, ես չեմ համենում, ինձ հրավերներ մի ուղարկեք, ոչ սահմանների, ոչ ձեր տարածքների, ոչ ձեր տների, դուք իմ կինը չեք, որ ինձ որևէ տեղ հրավիրեք, իմ կինը կարող է ինձ տեղ հրավիրել։ Պատասխանողի արտաբերած մտքերը վիրավորել են հայցորին, քանի որ պատասխանողը նախ հայցորին որակել է որպես լկտի և նշել նույնքան լկտի, ինչպես դուք, այնուհետև հայցորին անհիմն վերագրել է այնպիսի առարկներ, որոնք չեն տեղավորվում բարոյականության և բարոյական նորմերի սահմաններում։
դատարանի նույն թվականի նոյեմբերի 28-ի որոշմամբ հայցադիմումն ընդունվել էր վարույթ, դատարանը 20 թվականի հուլիսի 2-ին ապացուցման բեռը բաշխելու մասին արձանագրային որոշմամբ սահմանել է գործով ապացուցման ենթակապաստերի արձանագրային որոշմամբ շրջանակը, որի համաձայն հայցքորը մասնավորապես պետք է ապացուցի, որ հայցում նշված երկու արտահայտություններին իրենցից ներկայացնում են վիրավորանք։ Պատասխանողի դիտավորությունն ուղղված են եղել հայցքորի մասնագիտական արժանապատվությանը և գործարար համբավի նսեմացմանը։ Պատասխանողը մասնավորապես պետք է ապացուցի, որ լկտի արտահայտությունը եղել է հայցքորի գործողությունների ճշգրիտ գնահատականը, իսկ սահմանների հրավիրելու վերաբերյալ արված արտահայտությունը վիրավորական բնույթ չի տերել։ Պատասխանողի կողմից դատարան 2020 թվականի հունվարի 31-ին ներկայացված հայցադիմումի պատասխանում և նույն թվականի օգոստոսի 27-ին ներկայացված միջնորդության մեջ բերված առաքելությունները վերաբերել են լկտի և սահմանների վերաբերյալ արված արտահայտություններին և ոչ այլ ինչին։ Դատարանը 20 թվականի դեկտեմբերի 21-ին վճռով հայցը բավարարել է մասնակի, պարտավորեցրել է պատասխանողին առնվազն 5000 տպականակ ունեցող մամուլի միջոցով հրապարակել հետևյալ հայտարարությունը 19 թվականի օկտոբերի 29-ին ես Ստյոպա Սերյոժայի Սարդարյանս վիրավորական արտահայտություններ եմ հասցեագրել Live News Media սահմանապակ պատասխանության ընկերության լրագրող Թագուհի Ասլանյանին, որի համար ներողություն եմ խնդրում։ Վճռով որպես գործի փաստ նշված է հետևյալ հանգամանքը։ Հայցքորի կողմից ներկայացվել է ձայնային կրիչ, որը վերաբերում է վերը նշված արտահայտություններին։ Վճռի պատճառաբանական մասում դատարանը համապատասխան հղումներ կատարելով բացատրական և կոմանչների բառարաններին և դրանց մեջբերելով ոչ միայն լկտի, այլ նաև ներխուժել բառի նշանակությունը, արձանագրելով, որ նշված բառը ենթադրում է կամ բազմության մուտք գործել, կամ ուժգնությամբ մեծ թափով մուտք գործել, կամ մուտք գործել բռնությամբ, այլ ուժի կիրառմամբ, խոչընդոտներ հաղթահարելու միջոցով մուտք գործել։ Հաջորդիվ դատարանը եկել այն հետևության, որ հայցքորը մուտք է գործել տարած երկու հոգով, ինքը և օպերատորը, առանց որևէ ուժի կիրառման կամ բռնության։ Միևնույն ժամանակ այդ գործողությունն իրականացնելիս հայցքորի կողմից որևէ անբարոյական անհամեստ լիրբ պահվածքի դրսևորում չի նկատվել։ Դատարանը նաև նշել է, որ ներխուժել բայը կարող է վերաբերել ոչ թե այս կամ այն տարածքում գտնվելուն, այլ անմիջականորեն մուտքին, մուտք գործելուն։ Եվ այս իմաստով հայցքորի կողմից մուտք գործելը տարածք չի զուգորդվել որևէ ուժի կիրառմամբ։ Կամ լկտի պահվածքով ուստի պատասխանողի այդ արտահայտությունը չի հենվել փաստերի վրա և կրել է վիրավորական բնույթ։ Վերաքննիչ քաղաքացիական դատարանը 21 թվականի ապրիլի 23-ին որոշմամբ, գալով այն հետևության, որ վիրավորանք պարունակում է միայն լկտի արտահայտությունը, պատասխանողի կողմից ներկայացված վերաքննիչ բողոքը բավարարել է մասնակի, վճռը բեկանել, փոփոխել է, պարտավորեցնելով պատասխանողին առնվազն 5000 տպականակ ունեցող մամուլի միջոցով հրապարակել հետևյալ արտահայտությունը։ 19 թվականի հոկտեմբերի 25-ին ես Ստյոպա Սերյոժայի Սարդարյանս լկտի արտահայտության համար ներողություն եմ խնդրում Live News Media սահմանապակ պատասխանատվության ընկերության լրագրող Թագուհի Ասլանյանից։ Նշված որոշման վերաքննիչ դատան արձանագրել է, որ հայցքորը ներխուժել արտահայտության մասով քաղաքացիական օրենսգրքի 1087 պրիմ 1 հոդվածի կիրառության խնդիր առաջ չի քաշել, ուստի դատարանը նշված արտահայտության մասով գնահատման առարկա դարձնելով հայցքորի պատվին և արժանապատվությանը վիրավորանքի միջոցով ահատավորող արտահայտություն կատարած լինելու փաստի առկայությունը կամ բացակայությունը դուրս է եկել հայցապահանջի շրջանակում։ Հարգելի խորհուրդ, ձեր կուլտվությամբ իրավական հիմքերը, որոնք արդեն իսկ միջնորդության սկզբնական մասում թվարկված են, ես դրանց չանրադառնամ։ Գործի փաստերի համաձայն հայցքորի կողմից հայցի հիմքը կամ առարկան փոխել թույլատրելու վերաբերյալ որևէ գրավոր միջնորդություն դատարան չի ներկայացվել, իսկ դատարանի կողմից այդպիսի միջնորդությունը բավարարելու վերաբերյալ համապատասխան որոշում չի կայացվել։ Հայցադիմումի պատասխանը ևս քննության ենթակա արտահայտությունը թույլ տալու փաստի առնչությամբ որևէ դիրքորոշում չի պարունակել, որը ներկայացվել է պատասխանների կողմից։ Վճռության ուսումնասիրությունից մինչդեռ հետևում է, որ դատարանը վեր է հանել նաև ներխուժել բայի բառարանային բացատրությունները, դրանց համատեքստում իր հերթին մեկնաբանել է քննարկվող արտահայտության իմաստն ու բովանդակությունը և դրանք տարածելով հայցքորի գործողությունների նկատմամբ գտել է, որ հայցքորի կողմից տարածք մուտք գործելը չի զուգորդվել բռնի ուժի կիրառմամբ։ Ուստի պատասխանողի կողմից դրա վերաբերյալ կատարված ներխուժել արտահայտությունը կրում է վիրավորական բնույթ։
այսինքն դատարանը առանց ինքերի գնահատման առարկա է դարձրել պատասխանատու կողմից կատարված ներխուժել արտահայտության վիրավորանք լինելու հարցը, այդ կերպ լրացնելով հայցի հիմքում դրված փաստական հանգամանքները և հայցի առարկան։ Անդրադառնալով միջնորդությամբ բացահայտման ենթակա երկրորդ հարցին, հարկ է նշել, որ Կապական ազգի ծամանդրական օրենքի 142-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն, ներկայացնի 5-րդ մասի համաձայն, նույն գլխի իմաստով առարկը համարվում է կոպիտ ամբողջությամբ կատարված, եթե դատավորը չի գիտակցել իր վարկագծի ոչ իրավաչափ բնույթը, թեև տվյալ իրադրությունում ակնհայտորեն կարող է և պարտավոր է դառնալ։ Գործի փաստերի ուսումնասիրությունից հետևում է, որ դատավորի մեղավորությամբ դատավորի կողմից դատավորական իրավունքի նորմերի խախտումները կատարվել են մեղավորությամբ, որը տվյալ դեպքում դրսևորվել է կոպիտ ամբողջությամբ։ Այսինքն դատավորը չի գիտակցել իր վարկագծի ոչ իրավաչափ բնույթը, սակայն տվյալ իրադրությունում ակնհայտորեն կարող է և պարտավոր է դառնալ։ Այսպիսով միջնորդությունում նշված քաղաքացիական գործով դատավորի կողմից թույլ են տրվել օրենսգրքի 12-րդ հոդվածի առաջին և երրորդ մասի, 191-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետի, Կոնվենցիայի 6-րդ հոդվածի առաջին կետի, Սահմանադրության 63-րդ հոդվածի առաջին մասի պահանջների խախտումներ, այն է դատարանը անտեսելով այն հանգամանքը, որ հայցվորը պատասխանողի կողմից իր գործողությունների առնչությամբ ներխուժել արտահայտությունը թույլ տալը չի վկայակոչել որպես հայցի հիմք, ուստի և այդ արտահայտությունը թույլ տալու հետ կապված որևէ պահանջ չի ներկայացրել, նշված արտահայտությունը գնահատման առարկա դարձնելով և դրա վերաբերյալ հետևություններ վճռում ներառելով դուրս է եկել այցի հիմքերի և առարկայի սահմաններից, խախտելով նաև պատասխանողի արդար դատակնության իրավունքը։ Եվ գտնում ենք, որ դատավորին վերագրվող խախտումները կատարվել են կոպիտ ամբողջությամբ, ուստի առկա է դատավորին կարգապահական պատասխանության ենթարկելու հիմքը, ինչի կապակցությամբ նախարարի կողմից որոշվել է Երևան քաղաքի առաջին հայցանության իրավության դատարանի դատավոր Զարուհին Աշկարյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը լուծելու համար միջնորդություն ներկայացնել բարձրագույն դատական խորհուրդ։ Այսքան։ Thank you.
կարողանք հնչել, որ բաց ձայնենք, որպես նա չապածենց կարևոր է գործի համար։ Ոչ միայն նշված պարտությունից, սակայն ես պարտությամբ ես կարող որ հասկացած որ համաժեշտությունը կա օգնելու, որպեսզի դու կոնկրետ հիմնական պարտությունը վերանեք, ես հուշում եմ պարտության տեղը, ինչպես ամբողջ հայցադիմումը նաև այն տեսանկյունից, որ որևէ դրավերի պայ պարտություն գոյություն չունի ձևակերպելու, որը երկում է պատճառ պարտությունը, ես կտարկոչեցի մեր կողմից ինքնընդունված ավելի ցայտուն պարտավետով պարտությունը։ Եթե անհրաժեշտություն կա վերացուց մեկնականությունների և պատճառաբանությունների, ինչու ավելի հստակ ենք ասել։ Շատ լավ, ձեզ ծանոթ է երկրորդ էջին երկրորդ պարտությունը։ Ընդհանուր բոլորս էլ ամեն ինչ կարծես։ Սա մտնում է հայցի հիմքի մեջ, թե ոչ, և եթե ոչ ինչու։ Ոնց է, այսինքն այստեղ ընդհանուր հանգշված է, որ տեսնելով հայցորին, առանց որևէ հարցադրման, պատասխանողը պահանջում է դուրս գալ, որի մի պատասխան հայցորը հարցրել է, թե արդյոք Ս. Սահակյանը չի կարծում, որ այդ պահանջը ոչնչացնում է գրագրողի աշխատանքին, ինչի մի պատասխան պատասխանողն ասել է չակերտների մեջ. Ես կարող եմ գալ նույն քանդակի, ինչպես դուք ներդուժել ձեր գրապարակ։ Սա ևս շարադրված է հայցադիմումի գործի նախապատմությանը, ինչպես եւ ձեր ողջ կարողոճված չորրորդ պարբերությունը, որտեղ կա մասնավորեցում։ Ինչ իրավական նշանակություն է տալիս երկրորդ պարբերությանը, որտեղ ներդուժել արտահայտությունը ուղղակիորեն նշված է հայցադիմում։ Ես ուրեմն պատասխան եմ, երկրորդ պարբերությունը հարցի դիտում մեր ներդրման եւ դիտարկման ընդգրկված չէ, քանի որ չորրորդ պարբերությունը ոչ թե մասնավորեցում է երկրորդ պարբերությունը, այդ չորրորդ պարբերությունը կոնկրետ դեպք է ներկայացնում մասնավորապես արտահայտությունները, որոնք դեռ այո երկրորդ պարբերություն կան որոշակի։ Չորրորդ պարբերությունը ուղեցնում է դրանցից կոնկրետ արտահայտությունների վիրավորան հանդիսացած լինելը, որ բացակայում է երկրորդ պարբերությունը։ Շատ լավ, եթե դուք այսպես եք ընկալում, որ հայցորը միայն վիրավորական է ընկալել ինքն, այլ ոչ թե ներկուժելը, ինչպես ավելի ամբողջական պատասխանը ընդհանրապես համաձայնություն եմ ուզում, եւ դա պայմանավորվելով օրենսդրական այն կարգավորման, որ հայցի հիմքը փաստական տվյալներն են, իսկ փաստական տվյալներն երբեմն նմանվում է արտահայտությունների միավորան հասցրած լինելը, ոչ թե արտահայտությունների մեն արված լինել, այսինքն ծույլ երբեմն գնահատվել է միավորան հասցրած արտահայտությունները, եւ մեզ համար դուք եք ասացել միավորան հասցրած դեպքի արտահայտությունը, ոչ թե դրա հետ միևնույն նախադասության մեջ թե այրոջ են ժպտում գործի մոցով մնացյալ մյուս ձևակերպումներ։ Մենք բոլոր դեպքերում տեսնում ենք, որ այդ հինգը ուղղակիորեն նշված է և օգտագործված է ամբողջ նախադասությունը մեջ բերմամբ, որտեղ ներկուժել ձեր բնակարան արտահայտությունը մասնանշված է, բայց դուք հնգում եք չորրորդ պարբերության վրա և կապվում եք, որ հայցորը վիրավորվել է միայն լրտի արտահայտությունից, այդ պարագան ինչպես եք մեկնաբանում նախավերջին, հայցադիմումի նախավերջին էջի հետևյալ արտահայտությունը, Կասկադից վեր է, որ օրինակ լրտի արտահայտությունը չի տեղավորվում բանական մարդու բարեական նորմերի արժե համակարգում, և բնականաբար, եթե տվյալ արտահայտություններն արված են հրապարակային կերպով, ապա հետապնդում են մարդու պատիվը և արժանապատվությունը արատավորելու նպատակ։ Եթե հայցորը միայն նկատի է ունեցել լրտի արտահայտությունը, ինչու է իր հայցադրումով որպես օրինակ խոսել լրտի արտահայտության մասին։ Կարծում եմ և վստահ եմ, ամոստված եմ, որ չի բացառում, չի երկում այն թեզը, որ այս օրը նկատի չի ունեցել ներդրումը բարի վիրավորան իրեն հասցրած գինու հանգամանքը։ Խնդրում եմ վեր անել ընդգծել ռոպսի ավելի հասկանալի լինի ըստ ձեզ, այսինքն ձեր հարցը ինչ է, ինչ կապ ունի հետի որպես օրինակ ձեր հնմամբ միայն գրքի բարի վիրավորական լինել ներկայացվել հայցադիմումում, նաև մի պարտման մարդություն հետքրել է դրավիրավորան հանդիսանում, այսինքն դուք սկզբում նշում եք, որ հայցի ինքը արտահայտված է չորրորդ պարբերությունը,
հանդգտի մասին, շոգի բաղնիքի մասին փոքր չի գնում, այսինքն դուք հիմա հակասեցիք ձեր, որտեղ երկրորդ է չորրորդ պարբերությունում խոսում եմ միայն դգտի մասին, դրանից վերև պարբերության մեջ խոսվում է ինչպես դգտի, այնպես էլ ներխուժման մասին, եւ հայցադիմումի այլ մասում հայցխորը նշում է օրինակ դգտի արտահայտությունը վիրավորում է հետեւյալ կերպ. Հիմա որ հատվածներից է դուրս բերել հայցի ինքը եւ ինչով է բացատրում հիմնավորում, որ ներխուժել հառը դուրս է եղել հայցի ինքից. Շատ ճիշտ է, հարցը առաջին մասին, ես ինձ չհարկասեցի, այլ դուք հարցը ձևակերպեցիք հետաքրքրությամբ, թե մեր համար որն է հինգ համաձայնության միջնորդություն ներկայացնելու համար, եւ որը առհասարակ հայցի ինքը որն է. Այդ բավարարությամբ մեզ համար ընդհանրապես դիտարկման առարկա է դարձել դրքի առարկայությունը, իսկ դապավոր աշխարհի կողմից որպես վիրավորական չգնահատված արտահայտության մասով պարբերությունը ձեզ լրացուցիչ մատնացույց անելով, ես ցանկացա չցանկանալ, որ ձեզ ոչ էլ սպորտի նիստ է, հետևաբար ոչ թե ես հարկասեցի ինձ, այլ պարբերությունը, որ ստեղծվում է պատրանք, որ թեգադյուրի իմ վաճառաբանությունն է, սակայն կխնդրեմ, եթե լրացուցիչ վաճառաբանական անհրաժեշտություն կա, հասցրեք եթե սպառվածքն է։ Քանի որ հայցադիմումում ուղիղ մեջ վերված է, ես կարող եմ գալ նույնքան նկտի, ինչպես դուք ներխուժեք ձեր բնակարանը։ Հետագայում հիմնական խոսում են իրավական հիմքերի մասին, մեջբերումներ են տարբերող օրենքական հարցերից։ Ինչն է ձեզ թույլ տալիս մտածել, որ ներխուժելը հայցորը մատնանշելով չի ցանկացել ներառել հայցի հիմքի առարկայի մեջ։ Որովհետև այսուն որ ներկայացնում հայցադիմումը փոքր չկա առայն, որ դա վիրավորանք է հասցել հայցորը։ Զուտ հիմնավորվածության աստիճանով է գնահատում, այսինքն քանի որ շատ ավելի լայն կերպով է կարողացել հիմնավորել նկտի արժեքը, բայց նույնքան ճանասիրությամբ հայցորը չի ցույց տվել ներխուժել բարի իրավորական դիմերը կոնտեքստից ելնելով, դուք համարում եք, որ դա հայցի առարկայի մեջ, հայցի հիմքի մեջ ներառված չի։ Ես այդպեսի պատասխան չտվեցի, ոչ թե ճանասիրության, ոչ բավարարության տեսանկյունից, այլ առհասարակ ճանասիրության ջան գործատելու բացակայության տեսանկյունից, որը խոսք չկա մասին, որ ներխուժել իրավունքը առանձին կամ որևէ համատեքստի միասին դրված, հասցրել է վիրավորան պատասխանատվի պատվին կամ արժանապատվությանը կամ որևէ պատվին եւ այլն։